Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Դեպքի վայրից նորից ես տեղեկատվություն եմ ուզում փոխանցել։ Տեսնում եք, այն հեռվում ինչ-որ մարդիկ են։ Այսօր առավոտվանից այս տանը տեխնիկան չի աշխատում։ Ինչ-որ դադար են տվել, թե ինչով է պայմանավորված այս դադարը, այս բան ինչ եմ կարող ասել։ Այն որ տեխնիկան այս պահին չի աշխատում, մեքենաները այստեղ առկա են, տեխնիկան առկա է, տեսեք, բայց չեն աշխատում, ինչն է պատճառը չեմ հասկանում, այն որ 100% այս տարածքը փորել են և պատկան մարմինները պարտադիր պետք է արձագանքեին և դադարեցնեին շինարարությունը, դեռ այդ փուլին փաստաթղթավորման տեսքով ես չեմ հասել։ Տեսեք, այստեղից այս մարդն էլ ինչ-որ ինձ է նկարում, տեսեք, այս ովքեր են, չգիտեմ էլ ովքեր են, ինչ-որ զինվորական հագուստով անձնավորություն է, նկարում է։ Ձեր ապօրինի շինարարության դեմ պայքարողներից եմ, ասեմ ձեզ իմանաք, ձեռքով էլ հեսա անում եմ, որ տեսնեք ինձ։ Զարուհի Փոստանջյանն եմ, իմացեք, թուրքերի դեմ պայքարող, թուրքերին ոչնչացնող անձնավորություն եմ։ Թուրքը իմ թշնամին է, ոչ միայն իմ, այլ նաև հայ ազգի։ Այս ինչ որ ստեղ արել եք թուրքի ձեռագիր է, ինչ որ այստեղ տեղի է ունեցել։ Թուրքական զավթիչները, նայեք, միայն թուրքերը կարող էին գային, կանաչ տարածք այսենց վերացնեին, 100 տարեկան պատմամշակութային ժառանգություն հանդիսացող տարածքը ապականեին, այս թուրքի ձեռագիր է, նայեք, այն հետևում է կանգնած են, ովքեր են, ինչ են քննարկում, մեկն էլ զինվորական հագուստով ինձ էր նկարահանում։ Այսքանը, այս պայծրությամբ շինարարությունը դադարել է։ Դե նենց պետք է դադարի, որ այս փոսերը, որ փորել են, իրենք ընկնեն այդ փոսերի մեջ, հետո ագրավները գան իրենց ծվատեն։